երկու հազար 19 ավարտին է մոտենում և ինչպիսին էր ձեզ համար 7-րդ գումարման ազգային ժողովի մեկ տարվա աշխատանքը, եթե շատ ամփոփ ներկայացնեք, մասնավորապես թե թերացումների, թե ձեռքբերումների մասով։ Շնորհակալություն, նախ քիչ առաջ խմբակցության ղեկավարը նաև ընդհանուր ինչպես ազգային ժողովի գործունեության, այդ թվում նաև իմ քայլի մասնակցության այդ գործընթացում, թվեր հրապարակեց, որով որ ակնհայտ է, որ որոշակյորեն նաև բավականաչափ մեծ վստահություն կա հանրության կողմից ազգային ժողովի որպես դերակատարում, որպես խաղացող, որպես իշխանության առանձին ճյուղ, և սրա մասն եմ վկայում նաև բողոքների, դիմումների, ընդունելությունների աննախադեպ բարձր թվաքանակը, մասնավորապես մեր հանձնաժողովի կտրվածքով, եթե մենք դիտարկում ենք որոշողություններով, դա շուշ կրկնակի անգամ ավելի շատ, այսինքն մարդիկ վստահում են և փորձում են այս դուռը թակել և իրենց խնդիրների մասով նաև լուծումներ ստանալ։ Հիմա ամեն մեկս որպես պատգամավոր նաև իր վիճակագրությունն ու իր խնդիրների շրջանակներում նրանք այդ խնդիրները լուծել, բայց եթե մենք ինստիտուտ որպես նայում ենք, տեսնում ենք, որ բավականաչափ դրական զարգացում կա։ Հիմա սա որպես կարևոր, այսպես ասած, ձեռբերում, բայց այնուհանդերձ այս ընդհանրականությունը և նաև արձագանքելու մասով արդյունավետության մեծացումը, սա կարծում եմ 2020-ին էլ ավելի ցցում կլինի, ինչի որտեվ մենք ինքներս էլ, հա, ես ին վրա վերցնեմ, երբ որ ես դարձա ազգային ժողովի, ընտրվեցի ազգային ժողովի պատգամավոր, այդ հիշողությունը սկսած փաստաթղթաշրջանառության կարգերից վերջացրած, ինչպես դու ավելի շուտ մասնակցային դարձնես այդ օրինագծերը շրջանառության մեջ դնելով եւ այլն, առաջի փուլումը ակնհայտ է, որ որոշակյորեն դու ժամանակային, այսպես ասած, փորձի պակաս ունես, բայց կարծում եմ այս ընդհանրական բոլոր պատգամավորները, որտեղ հիմնականում դրանք մեծապես նոր էին ընտրվել եւ այս կառուցակարգերի, ընթացակարգերի պահպանման առումով որոշակի դեռևս համապատասխան փորձառություն չունենք, կարծում եմ, որ 2020-ին մենք տեսնենք ինչպես օրինագծերի ավելի շատ թվաքանակ, բայց դեռ էլի թվաքանակը ինքնանպատակ չի, որտեղ ես անկեղծ նայում եմ, հետևում եմ ելույթներին և շատ հաճախ, օրինակ, նույն վարկային համաձայնագիրը, որը որ գրեթե նույն բաներն է, բայց մարդիկ գրանցվում են ու ուղղակի ելույթներ են ունենում, որ մեծ հաշվով ավելի իրենց որակական, այսպես ասած, ցուցանիշները լավացնում, բայց կարծում եմ, այնուհանդերձ ազգային ժողովի թիվ 1 խնդիրը դա հանրության վստահությունը և հանրության համար հարթակ հանդիսանալն է։ Եվ այս առումով, եթե մենք դիտարկենք ազգային ժողովի մեկ տարվա, այսպես ասած, գործունեությունը, կտենանք, որ բազում հանրային լսումներ, հանրային հարթակ որպես այդպիսին տրամադրվել է, բայց այնուհանդերձ կարծում եմ 2020-ին կարևոր կլինի ոչ միայն դրանց տրամադրումը, այլ նաև դրա արդյունքում ստեղծված արդյունքի ավելի տեսանելի ու ցցուն լինելը։ Առաջին իսկ օրվանից հոկտեմբերի գումարման երեք ընդդիմադիր ֆրակցիայի պատգամավորներից մեկը մեզ է ձերույթում ասաց, որ ազգային ժողովի նիստերի դահլիճում քննարկումները հաճախ վերածվել են անձնական վիրավորանքների և փոխարենը փաստարկված հակափաստարկների, տեսել ենք, որ հիշեցումներ են եղել նախկին հետ կապված կամ անձնական բնույթի վիրավորանքների և այլն, երիտասարդ լինելու հանգամանքը և ոչ փաստարկված ու անձնական դաշտ տեղափոխելու քննարկումները իրար հետ ինչքանով կարող են ախտեսնել ունենալ։ Անկեղծ ես ուղի համատական կապ ձեր ասածների մեջ չեմ տեսնում, բայց եթե մենք բոլոր այդ միջոցառումները նայեք, եթե մի մանիպուլատիվ դրույթ է գալիս դաշտ, հա, դու դրան արձագանքում ես, ասում են արձագանքեցիր, իհարկե վիրավորանքները որևէ ձև ընդունելի չեն, բայց եթե դուք դիտարկումներ անեք, կտեսնեք, որ համենայն դեպս կառավարող մեծամասնությունը երբեք որևէ անձնական վիրավորանք որևէ մեկին չի ներկայացրել, բայց երբ որ արձագանքում է սկսած մասնագիտական, վերջացրած որոշակի նաև համատական, այսպես ասած, մոտեցումներով, ասում են այդ դեպքում դու արձագանքում ես, հա, չես արձագանքում, ասում են մեր փաստարկները հզոր են, դրա համար չարձագանքեցին, այսինքն հասկանալի է, որ ձեր նշած, հա, անդիմադիր գործընկերները կախված իրենց քիմքին հարիր կարող են որոշակյորեն այդ հայտարարություններ տարածել, դրա վառ ապացույցն է նաև, օրինակ, պետական բյուջեի քննարկումները, երբ որ մենք մեծ հաշվով ուզում ենք
հասկանանք եւ հանրությունը ինքը ուզում է հասկանա ինչի համար էր որ ինչը այսպես քիմքին հարիվ չէ այդ նախագծում այն դեպքում երբ որ մարդկային կապիտալի պաշտպանական բնագավառում բավականաչափ լրջագույն ձեռք ստվերի կրճատման առումով բավականաչափ տեսանելի ցցում փոփոխություններ կան քննարկումը տեղափոխվում է շատ հաճախ որ այդ 49%-ը դա այն հեղափոխական ցուցանիշը չի ընդունում ենք որ պետքա մենք պոտենցիալը այնպես Հայաստանի Հանրապետությանը փոփոխությունները դերեն նրա որ մենք ավելի մեծ թիրախներ դնենք բայց ներկա կառուցակարգերով ամենահավանական սցենարը դա 4.5-ից 6% դիապազոնի գտնվելն է իդեպ էլ էլ ասեմ որ այդ կանխատեսումները այնպես չեն որ միշտ իրական լինի հիմա եթե նույն նախորդ տարվա այդ ու նաև այդ ընդդիմադիր գործընկերների կողմից հա եթե նայենք այդ պետական բյուջեի նախագիծը որով ամրագրված էր ինչ որ մի ժամանակաշրջանի փոփոխություններից հետո բայց տարեկան 4.9% արդեն հիմա ինք վստահ կարող ենք ասել որ 7% է բայց եթե սրա ֆոնի համեմատ մենք քննարկենք պետական համակարգում աշխատավարձերի որոշակերեն փոփոխությունները եւ աշխատանքի դիմաց հավելյալ վարձատրությունները այդ դեպքում ասում եմ բա տեսեք ինչի համար եք դուք այ պետական համակարգի աշխատողների աշխատավարձի փոփոխությունը իրականացնում այսինքն ստեղ էլ տեսեք կախված իրավիճակից երկու կողմերն էլ կարողանում են որոշակի այսպես ասած մանևրել եւ կարծես թե տպավորություն է ստեղծում որ կառավարող իշխանությունը չի լսում ընդդիմության ձայնը միջդեռ օրենսդրական նախագծերով դուք տեսնում եք որ կարեւ նույնը սկսած մեր հանձնաժողովից մեր հանձնաժողովում կարեւոր չի նախագիծը ներկայացված ընդդիմադիր խմբակցության падգամավորի կողմից թե կառավարող ուժի падգամավորի թե կառավարության կողմից մեր համար կարեւոր է մասնագիտական կողմը Պարոն Մանուկյան, դուք այն պատգամավորներից եք, որ մշտապես ազգային ժողովում եք, աշխատում եք, պարտաճանաչ բոլոր նիստերի ներկա եք, բայց պատկերին երկնարում ենք դահլիճի ազգային ժողովը, այդքան էլ հուսադրող չէ։ Եվ եթե նախկինում կային բոլոր քննադատությունները, որ պատգամավորները դահլիճ չեն գալիս, բացակայում են, ապա այդ մասին անձամբ ազգային ժողովի նախագահ Արադ Մերզոյանը մոտ 2-3 անգամ հանդիպատողություն կամ չգիտեմ որտեղ կոչ արել որ եկեք դահլիճը մասնակցեք քննարկումներին ինչու չի հաջողվում պատգամավորներին բերել եւ այսպես ասել որ զբաղվեք ձեր աշխատանքով նախ դա մի քիչ ավելի խորը վերլուծություն է պետք որ մենք հասկանանք ինչ պատճառներ որտեղ այդտեղ գործողունների նաեւ խորհրդանական դիվանագիտության մասեր կա, բայց կարծում եմ, որ մենք աշխատաբար նաև պետք է որոշակյորեն կատարողական ցուցանիշների համախում ստեղծենք, որպեսզի այդ պետական համակարգում եւ ինչու՞ չէ նաև ազգային ժողովում մենք կարողանանք նաև ըստ արդյունքների հիման վրա վարձատրության նաև մեխանիզմներ դնենք։ Սա մի բան է, որը որ կարծում եմ, որ նաև դուք նշեցիք, ինչ ապագա կամ ինչ խնդիրներ եք տեսնում կամ ինչ ուղղությամբ կուզենայիք որ բարելավեր կարծում եմ 2020-ին այս ուղղությամբ պետք է ասած բացակայողների պատժել հա նախ բացակայողները եթե դուք անհարգելի բացակայները արդեն իսկ օրենսդրությունով այդ մեխանիզմները կանոնակարգված է բայց չի ուզենա շատ չակերտները բացել, որտեղ դա իմ գաղափարները կամ իմ մոտեցումները կարող են լինել, բայց քննարկումները այս մասով կարծում եմ, որ նպատակահարմար են, օրինակ, սկսած, եթե մենք ուսումնասիրենք օրինակ Գերմանիայի վերջերս մենք նաև GIZ-ի, այսպես ասած, կողմից աջակցության շրջանակներում հրընկալվեցին Գերմանիայի Բունդեսթագում, այնտեղ ամեն օր պատգամավորների նաև ազգային ժողով հաճախելու գրանցամատյան կա եւ դա էլ նաեւ հիմնավորոշակյուրեն դերակատարում անունն նրանց արժունավետության կամ վարձատրության մեխանիզմների ընդունության համար։ Պարոն Մանուկյան, գալով տնտեսության թեմային, կրկին ձեր ընդդիմադիր ֆրակցիայի գործընկերները նշում են, որ ներդրումների մասով գրեթե տարբերություն չի եղել գումարների ներհոսքի եւ արտահոսքի առումով։ Տարբերությունը շատ փոքր թիվ է ըստ նրանց եւ սա համարում են ոչ բավարար, նույնիսկ հայտարար ցուցանիշ։ Ո՞րն է ձեր կարծիքը այս մասով։ Նախ, եթե մենք խոսում ենք ներդրումների մասին, չափազանց կարևոր է մենք խոսենք ընդհանուր ներդրումային միջավայրի մասին, որտեղ այդ ներդրումները, թե որ ներդրումային միջավայրն էլ, հետո մենք կարող ենք խոսել օտարերկրյա ներդրումներ եւ լոկալ ներդրումներ։ Այդ օտարերկրյա ներդրումներն էլ ի դեպ շատ անդիմադիր գործիչներ, ես ինքս նաեւ ազգային ժողովի ամբյոնից էլ ասել եմ, հետ հասկանանք էլի, այդ որ տարիներ շարունակ օտարերկրյա ուղակի ներդրումներ Կիպրոսից ներդրումներ էին ցուցադրվում, օրինակ հյուրանոցը շինարարության մեջ հետո պարզվում էր, որ
դա հայ սեփականատերը կամ տարատեսակ շեյխերի ֆորմատորներով ներդրումներ էր ներկայացվում, հա, այս մասերը սրանք հասկանալիա չէ, որ դա ամբողջովին կամ զուտ օտարերկրյա ուղակի ներդրողներ չեն, դրանք կապակցված էին հայկական ծագման, այսպես ասած, աղբյուրներից ֆինանսավորվող փողերի հետ։ Հիմա եթե մենք դիտարկում ենք այս հանգամանքը, երկրորդ կարևոր հարցադրումը պետք է անենք. մեր տնտեսությունը այնպիսի կառուցվածք ուներ, որ այն օտարերկրյա ներդրողները, որոնք որ գալիս էին կամ ներհոսում էին դեպի Հայաստանի Հանրապետություն, դրանք մեծապես գեշաուտ հետապնդող ուղղություններն են, ռազմավարական օբյեկտներ, հա, էներգետիկ համակարգեր եւ այլն։ Երկրորդը, եթե մենք դիտարկենք հանքարդյունաբերություն, հա, սրանք էին այն հիմնական, այսպես, հետաքրություն ներկայացնող օբյեկտները, որոնք իրենց բնույթով գեշաուտ են եւ ֆորմալ առումով դուք այդտեղ բավականաչափ մեծ նաեւ օտարերկրյա ներդրողներ կգտնեք։ Հիմա այ նաև տնտեսական հեղափոխության հետևանքով, քանի որ ստվերային գործունեությունը եւ այլն ավելի նվազ գրավիչ են դարձել այս օբյեկտների համար, Հայաստանի Հանրապետության համար որպես հեռանկարային է դառնում արդյունավետությանը միտված ներդրումները, որոնք որ իրենցից ենթադրում են նոր տեխնոլոգիաների ներհոսք, նոր գաղափարների ներհոսք, որի արդյունքում մենք կբարձրացնենք մեր մրցունակությունը։ Եվ բանսարը դիտենից է դա ասում, ասում է ես նոր տեխնոլոգիաներով հանգեմ։ Այ այնուհանդերձ, բայց այդ լիցենզիոն պայմանները նախկինում տրամադրված եւ հիմա քննությունը, ես զերծ կմնամ այդ քննության գործընթացները մեկնաբանելուց, եւ հիմա դուք մի դեպք եք ասում, ընդունում ենք, ասում ենք, որ այո, բայց այս խաղի կանոնները, որ շարունակաբար վերանայվել են, եւ ի դեպ մենք փորձում ենք նաեւ այդ նույն հանքարդյունաբերության շրջանակներում, հա, արտահանման ավելի մեծ արդյունք ստեղծելու գաղափարախոսություններ դնել, եւ դրա համար էլ նաեւ հարկային օրենսգրքի փոփոխություն, սա եւս հնարավորություն է։ Հիմա այս առաջի մասով, այս մեսիջները հարկային օրենսգրքի փոփոխություն, հա, ամբողջովին որևէ խնամի ծանոթ բարեկամ չունեցող ներդրողին, ինչով ենք մենք հրապուրիչ դարձնում Հայաստան, այլ ոչ թե Վրաստանը։ Այսա 2020 թվականի նաև կառավարության եւ ինչու՞ չէ նաև օրինաստեղծ մարմնի գործունեության արդյունքը պետք է լինի, որ մենք կարողանանք այդ ազդակները խորհրդարանական դիվանագիտության միջոցով, այլ մեխանիզմներով, օրինակ վերջերս ստեղծված անիվ, հա, ներդրումային այսպես հարթակների միջոցով այս մեսիջները հրամցնենք։ Բայց այնուհանդերձ, հիմա վերադառնամ նաև կոնկրետ քննադատության, եթե մենք ուսումնասիրենք այլ լոկալ ներդրումային նախագծերի վերաբերյալ վիճակագրությունը, ես կարող եմ վստահացնել, որ կառավարության նիստերի ընթացքում դուք գրեթե ամեն շաբաթ կնկատեք, որ գերակա ոլորտներում ներդրումային նախագծեր են քննարկվում, որի շրջանակներում այ ներմուծված սարքավորումների եւ հումքի մասով արտոնություն են տրամադրում, սրա ծավալը 2019-ին մի քանի անգամ գերազանցում է 2018-ի, իսկ 2017-ի մասին դեռ չեմ էլ ուզում խոսեմ։ Ռոմանկյան ձեր անձնական տեսակետն է հետաքրքիր, երբեք չդադարող պարտավավճարների թեմայի մասին, ինչու եմ ասում երբեք չդադարող, որտեղ քաղաքական վերադասավորումներից եւ քաղաքական կուրս փոխելուց հետո այդ թեման անընդհատ օրակարգ է գալիս այն տրամաբանությամբ, որ այ իշխանությունը նախկինում ասում էր, որ արկատության նման ցուցանիշ ունենալու պայմաններում չի կարելի շռայլություններ թույլ տալ, բայց հիմա նույն ձևով պարգևատությունները, պարգևատումները շարունակվում են, որեր առաջ են իմացանք խորհրդարանում, հա, հերթական պարգևատությունների մասին։ Ձեր անձնական տեսակետով արկատություն ունեցող պայմաններում, որը ասվում է 30%-ը, սա թույլատրելի է թե ոչ։ Նախ ես կուզենայի ասել, որ եթե ես հենց քիչ առաջ Facebook-ում հենց դրա մասին գրառում արեցի, ես ցանկալի կլինի նաև դուք որպես շատ պրոֆեսիոնալ դրագրող ըստեյության նաև նայեք վիճակագրությունը, եթե հիմա ֆինանսների նախարարությունը, գիտեք, ամեն ամիս պետական բյուջեի կատարման վերաբերյալ հաշվետվությունները հրապարակում, եւ եթե դուք ուսումնասիրեք, օրինակ, հունվար-նոյեմբերն այս պայծրության բարգը, այդտեղ աշխատավարձի մասով մոտեցումները ընդհանուր նախորդ տարվա համեմատ մոտ արդյոպես 12%-ով աճ կա, այսինքն եթե մենք դիտարկում ենք, այս բնակավարում որոշակի փոփոխություն կա, բայց դա օբյեկտիվան նաեւ մասնավոր հատվածում էլ այդ աճը կա, եւ ընդհանուր մեր տնտեսությունում միջին ամսական անվանական աշխատավարձ աճում է, հա։ Հիմա երկրորդ ձեր հարցին, այ պարգևատրումները արդյոք
այս մոտեցումները վերանայման կամ որոշակի ինստիտուցիոնալ հիմքերի կարիք ունեն, գտնում եմ, որ այո, եւ ինքս նաեւ նախկինում եմ, եթե հետեւեք, ես բազմիցս խոսել եմ, որ պետական համակարգում ռեֆորմների տեսանկյունից չափազանց կարևոր է նաեւ աշխատավարձային բարեփոխումները, որտեղ գաղտնիք բացահայտած չենք լինի, եթե ասենք, որ նախկինում այս պետական համակարգի հատկապես միջինից բարձր օղակը նրանց հույսը չի եղել աշխատավարձը որպես եկամտի աղբյուր, նրանց հույսը եղել է մի ֆիրմա բացեն, մի, այսպես ասած, խնամի ծանոթ բարեկամի կարողանան մի յուղոտ ընկերություն փայաբաժինը լինի կամ տարատեսակ մեխանիզմներով այդ միջոցով ըստ էության ապահովեն իրենց բարեկեցությունը։ Մենք ուզում ենք ստեղծենք այնպիսի պետական կառավարման համակարգ, որը առաջինը մաչելի լինի երիտասարդներին, ինչի եմ սա ասում, որտեղ երիտասարդները շատ ավելի կարևորում են ես ձերծեն այս հնարավոր կոռուպցիոն բուրգերում ներգրավվածությունից, քան տարիքով ավելի ավակները, եւ նաեւ իրենց հետ բերում են ավելի մոտիվացիա, ավելի նախաձեռնողականություն եւ այլն, եւ այս պետական համակարգում երիտասարդներին առաջարկվող վարձատրությունը լինի արդարացի եւ խզումը մասնավոր հատվածից լինի որոշակյորեն ավելի ցածր։ Ինչ է հնարավորություն կտա, որ մենք վերարտադրություն ապավենք, որտեղ մենք մի քանի ուղություններով դուք պետական կառավարման համակարգիք տեսնեք, որ դրանք մեծապես չեն վերարտադրվում, որտեղ երիտասարդների համար սա այնքան գրավիչ ուղություն չի, իսկ այն կադրերն է, որոնք որ այստեղ կան, ինչ որ առումով նաև իրենց հետևից չեն զգում այս փորձի փոխանցման հնարավորություն։ Պահանջները փոխվում են դրա հետ, այսինքն Բարքի վաճառ ստացող կամ բարձր վարձատրվող պաշտոնյան կամ ավելի միջին խավի աշխատակիցը ավելի չպետք է պարտավորված լինի կամ նրա հանդեպ ներկայացվող աշխատանքային պայմանները ավելի խիստ չպետք է լինեն։ Ընդհանրապես կամայական իմ մոտեցումը միշտ եղել է տենց, եւ ես կարծում եմ ոչ միայն խոսքերով, այլ նաեւ գործով փորձում եմ դա ապացուցեմ, որ մենք այ ամեն օր այս դուռը բացելուց եւ շենք մտնելուց մենք պետք է հասկանանք, որ մենք պետք է հարկատույն ապացենք, որ իրենց վճարած հարկերի դիմաց մեր գեներալ, այս դեպքում նաև իմ, հա, ստացած աշխատավարձը համահունչ է այն ջանքին, որը որ ես փորձում եմ իրականացնել։ Եվ եթե մենք այս գաղափարախոսությունը նաև փորձենք ավելի մատնացույց անենք հանրությանը, կարծում եմ, որ սա եւս կմեծացնի այն վստահությունը, որը որ ներկայումս կա, որ այդ գումարները ոչ թե ուղվում են կամ, այսպես ասած, ըստ անհրաժեշտության են տնօրինում, այլ դրանք իրոք հենված են ստեղծված արդյունքների վրա։ Պարոն Մանուկյան, եւ մեկ քաղաքիրավական հարց եմ ուզում ձեզ տալ, եւ ակն կարող եմ ձեր ուղղակի տեսակ եթե ոչ քննադատական։ Անահիտ Բաղշյանն այսօր Facebook-ի իրաճում գրառում կատարել եւ անդրադարձել է օկտեմբերի 27-ին կարճված գործին, որը որ գրքին հետ է գալիս, այսինքն վերաբացումը ենթադրում, մասնավորապես մեջբերեն հոկտեմբերի 27-ին պետության դեմ կատարված հանրապետության կազմակերպիչների հովանավորների մասով կարծված գործը նորից կգենակնության։ Սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը հանդես է գալիս որպես այդ պետական ահաբեկչության դժոխք ու կանի ամեն ինչ բացահայտելու համար մեր պետության ճշտամիներին՝ դալին ներսից թե դրսից։ Ինչ է ենթադրում, ինչ կլինի հետագայում։ Հարգելի Սևակ, ես անկեղծ երբեք չեմ փորձել իշխանության մեկ այլ թևի վերաբերյալ կամ նրանց գործունեության վերաբերյալ գնահատական տամ, խորին հարգանքով նաև Անահիտ Բաղշյանի նկատմամբ ես նպատակարմար չեմ գտնում, որ իշխանության մեկ թևը կանխորոշի կամ մտածի, թե ինչ կարող է լինել։ Ես էլ ինչպես եւ ձեզ իմ համար կամայական հանրային հնչեղության հարց սկսած փոքր, այսպես ասած, ԶԼՄ-ների կողմից ներկայացված սկանդալներով միջև վերջացած մեր պետության համար անկյունակարային որոշումները չափազանց կարևոր է, որ այդ ընթացքում գործընթացը լինի թափանցիկ, հրապարակային, եւ մարմինները, որոնք ներգրաված են այստեղ, լինեն հաշվետու հասարակության առջև, եւ ըստ այդմ կայացված որոշումը կլինի մեծապես ընդունելի հասարակության համար, որովհետև կամայական որոշում, ինչ որոշում էլ որ դուք դատարանում գնաք մասնակցեք, վստահաբար դժոխք կողմը կունենա իր մոտեցումները, հաղթող կողմը կունենա իր մոտեցումը, բայց արդարադատությունը հենց նրանա, որ առաջին դահենված լինի օրենքների վրա, եւ մեծ հաշվով հանրային շահը ապահովի այս բոլոր գործընթացներում։ Դուք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի կարիք տեսնում եք, որ վերաբացվի գործը
Եթե այդ գործում կան այնպիսի դրվագներ, որոնք որ պատկամ արմիներ գտնում են, որ կա ներկա պահին նորի հայտ եկած հանգամանքներ կամ համանման գործընթացներ, կարծում եմ նրանց այսպես իրավասություններն ա, որ դա քննարկվի։ Հիմա ես անկեղծ այդ գործի մանրամասներին չեմ տիրապետում, որպեսզի գնահատական տամ, բայց կամայական մութ բան, որը եղել ա նախկինում և մեր համար խոչընդոտը հանրային համերաշխության տեսանկյունից, կարծում եմ, որ նպատակարմարով ուսումնասիրվի։